Հայաստանը զգալիորեն տուժում է ռուսական ռուբլու արժեզերկման հետևանքով, քանի որ տրանսֆերտների զգալի մասը նաև արտահանումներն այդ երկրի հետ են կապված։ Ազգային արժույթն արժեզերկվել է նաև ԵՏՄ-ի անդամ մյուս երկրներում։ Տնտեսագիտական համալսարանի հաշվապահական հաշվառման և աուդիտի ֆակուլտետի դեկան Աշոտ Մաթևոսյանը ստեղծված իրավիճակում լուծման իր տարբերակն է առաջարկում։ Սա վնասում է մեր հայկական արժույթին, եթե մեր հայկական դրամը սկսում է գերարժևորվել նրանց նկատմամբ։ Հետևաբար լուծումներից մեկը նա է, որ կառավարելի պայմաններում, ասենք որոշակիորեն, մենք գանք հասնենք որոշակի արժեզրկման այն աստիճանին, որը որ մեր դրամի դիրքը սկզբունքորեն կփորձի այդ նշված արժույթների նկատմամբ որոշակիորեն բարելավելու, քանի որ այստեղ, ինչպես տեսնում եք, տրանսֆերտների մասով ծավալային տեսանկյունից մենք որոշակի վնասներ ենք կրում, այնպես էլ արտահանողների համար ըստ էության լրացուցիչ կապիտալի, այսպես ասենք, ավանսավորման հետագայում խնդիրներ առաջանում։ Ինքը արտադրում է, վաճառում է, այնտեղ հետո այդ փողը, որ գալիս է այստեղ, ըստ էության, եթե նորից ավանսավորի շրջապտույտի մեջ, փաստորեն դա կարող է նաև կապիտալի տեսանկյունից որոշակի, ասենք, լրացման խնդիր առաջացնի։